Բարելույս սիրելիներ։ Միացյալ Նահանգներու Արևմտյան թեմի ասկային առաջնորդարանի եկեղեցին հայկական գիրագնորյա գրոնական հայդակիրը գսկսինք դերունական աղոթքով, որ մեզ հետ պիտի ունգնտրենք Հոլիվուդի Սուրբ Կարապետ Մարի եկեղեցվո հոգևոր հովիվ, արժանապատիվ դեր Վիգեն ավագ քահանա Վասիլյանի օրվան հատուկ հոգևոր խոսքը, ապա սուրբ պատարագեն հատվածը։ Հանուն հոր և որդվո և հոգվույն սրբո ամեն։ Փառավորյալ և օրդնյալ մի սուրբ գույս Աստվածածին Մարիամ, Մայր Քրիստոսի, մադո զաղաչյանս մեր որդվոքո և Աստուծո մերո։ Սրելի հավատացյալներ, անցյալ գիրագի օգոստոս 16-ին հայաստանյայց եկեղեցին դագավին շարունակվող ոչ փնականոն պայմաններու մեջ նշեց Աստվածազնա վերապոխման դոնը, որ մեր եկեղեցվո դաղավար դոներուն չորորդն է։ Մեր փոլորին սրդին խոսող և հոգիները պատվաստող դոն մնե ասիգա, որ հին թարերուն երեք օր գդոնվեր և որ շնորհալի հայրապետի գարգատրությամբ վերածվեցավ ին օրերու դոնախմբությամը, որ ունի իր շապատաբահկը, նավագադիկը և մերելոցը։ Հետևաբար այսօրալ Աստվածազնա վերապոխման նվիրված գիրագի է և բարդ է մեզ թարցյալ մտածել ու խոսիլ այդ մասին։ Հին-հին թարերեն միջե միջնաթար ու անգեյետ ևս թարեր շարունակ ահագին վեճեր և դարբեր մոտեցումներ եղած են Աստվածամոր մասին եկեղեցիներու միջև, և յուրաքանչյուրը անոնցմէ փորձած է իր դասագետը, մոտեցումը կամ գեցվածքը բարդացրել մուսներուն։ Այսօր մենք այդ բոլորին մեջ չէ, որ գուզենք մտնել կամ բարձրացնել, թե ով է ճիշտը և ով է սխալողը։ Այսօր, երբ աշխարը փոթորգոտ վիճակի մեջ է, երբ քիչմը ամեն տեղ յանքի անապահովություն կա, երբ ամեն օր գլսենք ամեղ զոհերու մասին ու դագավին, երբ խաղաղություն կփնտրենք ու չենք գտնել, մենք հայաստանյաց առաքելական սուրբ եկեղեցվո հավատարիմ զավակներս մեր հայրերու օրինակով ի խորոտ սրդի աղոթելով գտիմենք փոլոր թարերու մեզակույն սրբուհի Սուրբ գույս Մարիամին, որ բարեխոս ըլլա իր միազնի որդվո մոտ, որբեսի լրեսցին պատերազմունք, թաթարեսցին հարձակմունքը թշնամյաց, դնգեսի սեր և արդարություն հերգրի։ Այսինքն, որբեսի պատերազմները վերջ գտնեն, թշնամի հարձակումները թաթրին
եւ արդարությունն ու սերը իշխեն երկրի վրա։ Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու զավակներուն համար սիրելի հավատացյալներ, Սուրբ Գույսը միշտ իբր միջնորդ եւ բարեխոս նկատված է, եւ մենք մեր աղերսակին աղոթներով թիմած ենք իրեն, որ մեր խնդրանքները, աղաչանքները հասցնե իր միածին որդվույն, որովհետև Սուրբ Գույսը մայր է, եւ մենք անթատրում գերբով մայրության գաղափարն է, որ բարձրացային ազենք։ Այո, Սուրբ Գույսը եւ Աստվածածին է, եւ Աստվածամայր, որ իր մայրական սիրով եւ խանդաղանքով բարուրած է մեր դերն ու փրկիչը Հիսուս Քրիստոս։ Փացեք եւ գարթացեք մեր եկեղեցու աղոթակրքերը, ժամակիրկը, շարագամները, ու պիտի տեսնեք, թե մեր եկեղեցին կազմակերպած հայրերը ինչ իմաստալից աղոթներ եւ որքան քեղահյուս շարագամներ նվիրած են Աստվածամոր։ Այդ բոլորի մեջ կշեփորվի Աստվածածնա առաքինությունները, սրբությունը, մայրությունը եւ անոր խոնար ու հեզբաց բահվածքը Աստուծո գանքին հավադարիմ աղախինի գեցվածքը։ Վերապոխման դոնին եւ Աստվածամոր նվիրված մույս բոլոր դոներու ընթացքին մեր եկեղեցին եթե մեկ կողմը գբանձացնե անոր հիշադակը, մույս կողմը բաղադակին գտիմ է իրեն, որ ոչ միայն լսե եւ ընդունի մեր աղոտ խնդրանքները, այլ եւ այդ բոլորը փոխանցե խաղաղության իշխանին, որպեսզի աշխարհի վրա խաղաղություն ըլլա եւ մարդոս միջև հաջություն։ Ներկա եղած եք երբեք մեր եկեղեցու ժամերկություններուն, եւ եթե այո, ապա ուրեմն լսած եք Սուրբ Աստվածեն ետ երկված եւ Սուրբ Գույսին նվիրված երգին բարերը, որ քիչ առաջ արդասանեցի, եւ այդ նույն բարերով գուզեմ փակել իմ այսօրվա այս գարչ խորհրդածությունը։ Ով Աստվածածին եւ մի Սուրբ Գույս Մարիամ, որ օրդնյալ ես եւ փարավորյալ, մեր աղաչանքները փոխանցեք ու որդվույթ եւ մեր Աստուծուն, որ աչը բահաբան դարձնե մեր ժողովրդին եւ հայրենիքին վրա, եւ խաղաղություն բարգեւե ամբողջ աշխարհին, այժմ եւ միշտ, եւ հավիդյանս հավիդենից, ամեն։
Գաղորդենք լուրեր ասկային առաջնորդարան են։ Այսօր գիրագի 23 օգոստոս 2020-ին թեմիս պարեխնամ առաջնորդ բարձրաշնորհ դերմուշեղ արքեպիսկոպոս Մարդիրոսյան պիտի հանդիսավեդե Քրայսենտա Հովիդի հայաստանյաց առաքելական եկեղեցվոս Սուրբ Պատարագին և պիտի ուղե իր բատկամը։ Իսկ առաջնորդական փոխանորդ քերաշնորհ դեր Թորքոմ եպիսկոպոս Տոնոյան պիտի հանդիսավեդե Գլենդելի Սուրբ Աստվածածին եկեղեցվոս Սուրբ Պատարագին և պիտի ուղե իր բատկամը։ Անցյալ գիրագի 16 օգոստոսին Սուրբ Աստվածածնի վերափոխման տոնը թեմիս բոլոր եկեղեցիներեն ներս տոնախմբվեցավ Սուրբ Պատարագով և ավանդական խաղողորդներով։ Նկատի ունենալով, որ տոնը նաև անվանագործության օրն է Գլենդելի Սուրբ Աստվածածին եկեղեցվո, առաջնորդ սրբազանը նույն եկեղեցվո մեջ Սուրբ Պատարագ մատուցանեց, իր բատկամը ուղեց և խաղողորդների արարողությունը կատարեց։ Առաջնորդ սրբազանը իր հոգևոր բատկամի փնապանը ընդրած էր Սուրբ Աստվածածնին նվիրված շարագանեն. «Ով Աստվածամայր, լույսի մայր, Աստծո խոսքին դաջար և փնագարան, հաշտեցուր մեզ հոր հետ, գտի մենք քեզի, որ քո բարեխոսությամբդ մեր փրկիչը և Աստծո որդին ընդունի մեր աղոթքները, գաղաչենք քեզի»։ Ողջունելով Սուրբ Պատարագին առցանց հետևող հավատացյալները, անհրավիր է ծանոնք դիմելու Աստվածամոր Բարեխոսության, որպեսզի իբրև Աստծո պատկերին համաձայն ստեղծված արարածներու մեր կյանքը ապրինք այն սիրով, որուն իբրև արդյունք մեզ ստեղծեց և հաշտեցուց իրեն հետ։ Սիրելի հավատացյալներ, Սուրբ Հույս Մարիան, իր կյանքով և առաքելի կյանք Երբ իր բոլոր ստորգելներով ծանոթ է Քրիստոսի եկեղեցվով, առավել ևս ծանոթ է Հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցվով, և ինքն մայրության դիվարի օրինակ, իբրև հայ մայրության դիվարի օրինակ, թարեր շարունակ և ազդել է ներշնչարան և ներշնչումի աղյուշ։ Վերապոխում այս տոնը Սուրբ Հույս Մարիամի ներարկինը մեջեն մեզի բատկամ է, որ մի բոլոր ժամանակներում, մանավ այս ժամանակներում դերը կբավարարենք և հեսության հնազանդության իր կարգին ամասայները կարգ առաշտովենք։ Վերապոխան այս տոնը Սուրբ Հույս Մարիամի ներարկինը մեջեն մեզի անգամի ևս կհիշեցնեն, որ Աստծո մեծությունը, անոր գրգռվածությունը, անոր նախատանության ենթարկվելը մեր կյանքը կարգավորեն և մեր կյանքի ճանապարհը ավելի լուսավոր և ավելի պայծառ դարձնեն, որովհետև Սուրբ Հույս Մարիան եղավ լույսի մայրը, որովհետև հոգիով, սրտով, էության լույս էր և լույս ճանապարհեց։ Մենք աշխատել մեր կյանքի երկրորդյան, մեր շրջանի մեջ կրնան պայծառություն և լույս կլալու, և երբեք Աստծո մեծության նախատության իր բարեկամներու և կյանքի երկրորդյան կրնան խորհրդության կրեստության կարաշխատեն մեր կյանքը, և միշտ Աստծո կյանքի ասենք այո, այո մենք պարախինըս և կուզարար ենք, կու խոսքի համացայն, կու գանքի համացայն մեր գան դարաշորդ է, իհեշտուր ժսպրոր մերությունելու, իհեշտուր ժսպրոր բարդնապներու և ժարդությունելու, որովհետև լույսը երբեք առաջալի պարելով մեր ժամանքով իջեցրել է։ Կարոզի ավարդին առաջնորդ սրբազանը դարձյալ հրավիրեց հավատացյալները դիմելու Աստվածամոր Բարեխոսության, որպեսզի այս աշխարհի վրա պատերազմները, նեղություններն ու խռովությունները դադրին, չարին հարձակումները անգումին ենթարկվին, չարը խափանվի և բարին հաղթանակի։
Սուրբ Պադարակի ավարդին առաջնորդ սրբազանը թափորով առաջնորդ տվեցավ դեպի եկեղեցվոյ շրջապակ, ուր գդարեց խաղողորդների առարողությունը։ Der Juan Banat Parkin Dajarin Zaivo Khalvo Guznera Orne Kuskastagan Ornutyambat Yevshnorhe Vorangeudoner Stanan Mekherutovutuni Evokoyem Arnyarovchutyun Orne Nayev Ais Bdugin Viradunera Yevshnor Anons Vor Ais Antsavor Bdugi Michotsav Untunin Anmag Yanki Vayelchutyuna Orne Nayev Ain Vortadungera Voronson Pertsvazen Ais Khahonera Yevrez Anon Pareper Yev Pazmapegun Եվ բարար դեր բոլոր այկեստաններ ամփոս բահե եւ հիմա ով դեր գխնդրենք որ քու ժողովուրդը այդ պարադես ծավերը եւ փլիշկես հիվանդությունները ով մեր դեր եւ աստվածը եւ բոլորին գդարյալ առողջություն շնորես գամենատ խաչիտ նշանովը որո մարդոս դգարություններու կվրադարի եւ տադաբարձի կյանքի բրգության տշնամին ցունես մեր կյանքի բրգությունը Paredari e pazmor masvats mi antun gernas mer megkere nerel yel saber nivantuner vanel mezme vorovdev kezi zanoten mer garikner o parikneru barkevich yurakan churin garikneru namatsayn yev atkaves mer zhovorti polor zavakneru garikneru namatsayn yev ashkhari polor zhovortneru garikneru namatsayn kvarat vormutyunot barkeve voron mish kparavoren u gornapanen kez yev amenasub yerortutyunot Այժմ եւ միշտ հավիտյանս հավիտենից ամեն Դարձյալ վերամուտ է 2017 օգոստոսին հետևելով Լոս Անջելես Քավարի Պաշտոնական Սպասարկություններու հրահանգներուն։ Մեր թեմի ասկային բոլոր վարժարանները մեկնարկեցին 2020-2021 կրթաշրջանի բացումը, այս անգամ առցանց, ինչպես տարեվերջին, միշտ մեկնագետ ունենալով մեր աշակերտներու, ծնողած ու ուսուցչական գազմերու եւ դնորենությանց ապահովությունը։
Բարի վերամուտ կմաղթենք բոլոր վարժարաններու դնորեններուն, ուսուցչական գազմերուն եւ թանգակին աշակերտության եւ լիահույս ենք, որ 2020-2021 տարի շրջանը իր ավարտին կհասնի բնականոն ու ավելի լավ պայմաններով, միշտ հարուստ մեր աշակերտներու փայլուն հաջողություններով։ Սիրելի աշակերտներ, ես դոկտոր Թալին Քարգդորյանն եմ, ձեր դնորենուհին։ Ձեզի կմաղթեմ հաջողություններով լի ուսումնական դարաշրջանը։ Վստահ եմ, որ հարադեր աշխատանքով պիտի ամփոփացնենք արդյունավետ դպրոցական դարիմը։ Կհուսամ, որ դիրող իրավիճակը կփարելավի և շուտով կվերադառնանք ձեր երկրորդ տունը՝ Շամելյան ազգային վարժարանը։ Hello, Shawmeyan Tigers, and welcome to the 2020-2021 academic school year. As your principal, Dr. K, I want to take this opportunity to welcome you to your second home and wish you continued success as you grow this school year. We have spent the summer planning for this new academic year and are ready to launch all the updated, interactive, and innovative new features of our distance learning program 2.0. Our faculty and staff have planned and prepared enthusiastically to guide you throughout your journey this school year. Always remember, there's a sense of pride that comes with being a member of the Shawmeyan family. It means you belong to a familial unit filled with educators and fellow Tigers who are just as excited about your journey of advancement as you are. Have a wonderful school year. Welcome back. Welcome to the first day of the 2020-2021 school year. Let's start the first day off by saying the morning prayer and pledge. Barigalus ashagertner, askasang avotko. Ananor yevotko yevotkun serpo amen. Maya ben vohen ineses, sur pierisi anunko. Yegese arkayshunko, yerisi kamko. Vorves evines yevegrin. Ասաց մեր հանապազոր, դուր մեզ այսոր, և թող մեզ ես պարդիս մեզ, որպես եմ ենք թող մերոս պարդաբանած, և մի դանի ես մեզի պորջություն, այդ պեկ ազ մեզ իչարե, զիկոյի է արկայջուն և ուրջուն և արկայջուն և արկ Hi, I'm yes. Im Hayreni Kis Kribochi Hayastan. Kukhostanam Bahel Mayreni Lezus Yev Mashaguitis Yev Ashkadev Miatsial Azad Yev Angah Hayastani Hamar. A very good morning to our Mesrobian School family. It is my honor and pleasure to welcome you
to the 2020-2021 academic year. Pari Luis, Mestrobian Askain Varjarani, Mermez and Danikin. Urahutyamp, Yev Habardutyamp, Aispisov Gapanak, Yerguazar Ksan, Yerguazar Ksan Mek Dareshana. Hazari Narut Vatsuni Hingin, Patsumin, Ais, Atmagan, Sirpavairin, Hanchets Ais Zankaga, Horror Tanashelov, Nor, Yev Taibun Abaka. Eskeselov Mer, Hisun Vetzeror Dareshana, Գրգին այս զանգակով կփանանք այս պատմական դարաշրջանը մաղթելով որ մեր աշակերտությունը ուսուցչական գազմը պաշտոնեությունը ծնողները եւ բոլոր անոնք որոնք կծարայեն այս սուրբ հաստատության ունենան առողջ եւ բարեփեր տարի մինչ այդ կպատրաստվենք մեր փառավոր վերաթարցին Բարև սիրելի աշակերտներ, ուսուցիչներ եւ ծնողներ։ Ես Անուշ Ղազարյան եմ, 2020-21 աշակերտական խորհրդի նախագահը։ Աշակերտական խորհուրդը հույսով է, որ առողջ եք ու ապահով եւ պատրաստ եք 2020-21 ուսումնական տարաշրջանին։ Այս դժվար օրերը մեզ կարոտով պահեց, սակայն անհամբեր սպասում ենք մեր հանդիպմանը, հատկապես նոր աշակերտների հետ։ Աշակերտական խորհուրդը հին ու նոր աշակերտներին գրկաբաց ու ջերմ օրենք ընդունի Մեսրոպենի մեծ ընտանիքեն ներս։ Իրար ու աջակցելով եւ խարախուսելով կհաղթահարեք այս անհաստատ ժամանակները որպես Մեսրոպյանի մեկ մեծ ընտանիք։ Welcome to Mesropian! Բարի երամուտ! Սիրելիներ, դագավին գշարունակվին լիպանահայության շտաբ օգնության հասնելու համար իգործ տրված նախասերնությունները, որովհետև ավերն ու քանդումը աննկարագրելի են եւ զանոնք հաղթահարելը գգարոդի ամբողջ հայության միագամ ու անվերաբահ զորակցության։ Այս ծիրի մեջ Արևմտյան Ամերիկայի համակաղութային խորհուրդը շարունակելով իր հանքանագային աշխատանքները ծրագրած է նաև հերադեսիլային հանքանագությունը Թելեթոն, որտեղի պիտի ունենա գիրագի 30 օգոստոսին երեկոյան ժամը 5:08 և պիտի սփռվի հայկական հերադեսիլի ARTN, Horizon, Pan Armenian TV և US Armenia գայաններեն, ինչպես նաև առցանց ուղիղ եթերով։ Գոչ կուղենք մեր սիրելի ժողովուրդի զավակներուն, որ գարելի սահմաններուն մեջ և անվերաբահորեն շարունակեն մասնակցիլ այս տրամահավակին և սրդապուխ նվիրատվություններով օժանդակության ցերկ երգարեն լիպանանահայության, որպեսի գարենա հաղթահարել դնդեսական, առողջական, հոգեգան ձանր դակնաբը և գարելի փութով ձեռնարկվին վերաշինության աշխատանքներու, վերագանքելու սպյուրքի ծաղկուն և կարևոր քաղուտներ Բեյրութի հայաշունչ օրան։ Նվիրապերելու համար հետևեցեք բաստարի վրա երևցող գաբերուն։ Մեր հայդակիրին հաջորդ բաժինով գաղորդենք լուրեր Մեծիդան ընգիլիկիո գաթողիկոսութենեն։ 5-7-20 օգոստոսին Բիկֆայայի Սուրբ Աստվածածին վանքի մեջ տեղի ունեցավ ասկային գետրոնական վարչության գրոնական ու քաղաքական ժողովներու միացյալ նիսմը նախակահությամբ նորի Սուրբ Օծություն դերդեր Արամ առաջին վեհապար Հայրաբեդին։ Ամփոփելով գադարված քննարկումները նորի սրբությունը հետևյալ գետերը ընդգծեց։ Լիպանանահայության վերագանքնումի կծով քնահատելի աշխատանք կատարված է առաջնորդ սրբազանին և ասկային իշխանության կողմէ և վստահապար նույն ոգիով ու նվիրումով պիտի շարունակվի այս հուժ գենսական աշխատանքը։ Ընտարաչելով նորին սրբության գոչին Լիպանանահայության օժանդակության պատրաստակամություն գա Հայաստանեն, Արցախեն, Թեմերեն ու Քաղուտներեն ներս, ինչպես նաև գազմագերբություններու ու անհատներու մոտ։
Առաջնորդ սրբազանին գլխավորությամբ Լիբանանահայությունը իր ամբողջությանը մեջ ներգայացնող հանձնախումբը արդեն լծված է աշխատանքի։ Հանձնախումբի մաս կգազմեն 3 համայնքներ, 3 կուսակցություններ և 3 բարեսիրական միություններ։ Կաթողիկոս Արանը Լիբանանահայության վերագանքնումի օժանդակության հատուկ հաշվեկլուխ մպացած է Ժնևի մեջ։ Այս հաշվեկլուխուն եգող գումարները ուղագիորեն պիտի փոխանցվին ազգային առաջնորդարանի կողմէ Լիբանանի մեջ 4 տրամադուներու մեջ բացված հատուկ հաշվեկլուխներուն։ Լիբանանահայության վերագանքնումի համար հավաքված բոլոր գումարները բոլոր գազմագերբություններուն, միություններուն կամ անհատներուն կողմէ պետք է փոխանցվին կամ Կաթողիկոս Արանին կողմէ բացված Ժնևի հաշվեկլուխուն և կամ նույն նպատակին համար Հայաստան համահայկական հիմնադրամի կողմէ բացված հատուկ հաշվեկլուխուն։ Ցարտ շուրջ 600,000 ամերիկյան դոլարի եկամուտ եղած է։ Հետևաբար անրաժեշտ է շուտով սկսի վերաշինության աշխատանքներուն և հարգ է հստակ առաջնահերթություն տալ մեր ընտանիքներուն վնասված դուներուն, ապա միայն եկեղեցիներուն, գրթական օջախներուն և համայնքային կետրոններուն։ Լիբանանահայության վերագանքնումին առնչված է նաև ժողովրդին կենցաղային գարիքներուն օգտակար ըլլալու մեր ճիգը։ Երգրեն ներս ստեղծված տնտեսական պայմաններուն հետևանքով անցնող շապատներու թե Կաթողիկոս Արանը, թե ազգային առաջնորդարանը և թե գազմագերբությունները քնահադելի աշխատանք տարին այս ուղղությամբ։ Հարգե հատուկ քնահադանքով անդրադառնալ Դեր և Դիգին Ալեքո և Անի Պեզիկյան Ամոլին կողմէ 1 միլիոն դոլարի համարժեք կատարված օժանդակության 3,000 ընտանիքներու։ Օժանդակության այս ծրագիրը արդեն իսկ սկսած է իրենց անմիջական հսկողությամբ և հատուկ մարմնի ճամփով։ Ամփոփելով իր խոսքը հայրաբերը ասավ, որ ասած ենք ու կգրկնենք Լիբանանահայության վերագանքնումը համահայկական առաջնահերթ հանձնարարություն է ու պետք է զայն իրագործել միասնապար։ Յուրաքանչյուր հայ, քաղուտ, թեմ ու գազմագերբություն այս գծով ընելիք ունի, մասնագից դառնալով այս անհետացկելի աշխատանքին։ Երկու շաբթի 17 օգոստոսին Բիկֆայայի Սուրբ Աստվածածին վանքի մեջ վեհապար հայրաբերդին այցելեց ռուս եկեղեցվող հոգևոր բեդ Քիրիլ Պատրիարքին ներգայացուցիչը, որ նորին սրբության փոխանցեց Պատրիարքին եղբայրական ողջույններն ու նամակը։ Հիշյալ նամակի մեջ Քիրիլ Պատրիարք իր ցավը կհայտնե Բեյրութի նավահանգիստի մեջ պատահած պայթումին հետևանքով զոհված հայերուն, վիրավորներուն և պայթումին պատճառած վնասներուն գծով։ Ան նաև իր զորակցությունը կհայտնե նորին սրբության ճամփով Լիբանանի հայության։ Նորին սրբությունը նման նամակ մստացավ նաև Հունաստանի ուղապար եկեղեցվող հոգևոր բեդեն։ Սուրբ Աստվածածնա վերափոխման դոնին արիթով գիրագի 16 օգոստոսին հանդիսաբերությամբ վեհապար հայրաբերդին Անտելյասի մայրավանքի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ մարտաճարին մեջ մատուցվեցավ սուրբ և անմահ պատարագ։ Պատարագեց և քարոզեց մարտաճարի լուսարարաբեդ քերաշնոր դեր Մագար եպիսկոպոս Աշքարյան։ Հավարդ Սուրբ և անմահ պատարագին ծերամբ վեհապար հայրաբերդին տեղի ունեցավ խաղողորդ ներքի ավանդական արարողությունը, որ կփոխանցի արդին երախայրիկը Աստծո ընձայման խորհուրդը։ Այս արիթով վեհապար հայրաբերդ ուղեց իր հայրական պատգամը։ Անունով և Օրդվով և Օգուն Սրբով, ամեն։ Անտելյասի Մայրաբանքեմ, հայրական օրդնությամբ կողջունեմ մեր ժողովրդի սիրելի զավակները, Սուրբ Աստվածածնի վերափոխման այս առավոտում։ Սուրբ Մարիամ Աստվածածին քրիստոնյական եկեղեցվող համար եղած է ու գմնա աղբյուր ու դիվար փարության, քուսության,
խոնարհությամբ, բարձությամբ, այլ խոսքով երկնային արժեքներու, արժանիքներու ու ճշմարտություններու։ Մեր եկեղեցվով հոլոր տարերու նարեկացիները ու շնորհալիները այնքան քեղեցկորեն ու հարազատ կերպով բնութագրած էին Սուրբ Մարիամ Աստվածածնի անձը, կյանքը, ինչպես նաև անոր Աստվածադուր առաքելությունը։ Սուրբ Մարիամ Աստվածածին մեր ժողովրդին համար եղած է մայրության դիբար։ Սաբահում ես կոչք ուղեմ մեր հոլոր սիրելի մայրերում ու քույրերում։ Սուրբ Մարիամ Աստվածածինը միշտ ունենալ իրենց կյանքին թիմած քերակույն դիբար, որպեսի գարենան անոր կյանքեն ճարակայթով, արժեքներով ու արժանիքներով շաղախել իրենց կյանքը և իրենց կյանքին մեր ընտանիքներում հայ ընտանիքին կյանքը։ Հայ ընտանիքը մեր ազգին հզորության աղբյուրն է ու գրվանը։ Հայ ընտանիքը մեր ազգին ապագան երաշխավորող աստվածահիմն կառույց է։ Եվ հայ ընտանիքի փարոյական ու հոգևոր առողջ պահպանման մեջ վճռական է Տերը հայ մոր։ Սուրբ Աստվածածինը նաև նկատված է քրիստոնեական եկեղեցվո մեջ միջնորդ, հարեխոս, մեր և իր միածին որդուն միջև։ Մեր եկեղեցվո մեջ զանազան արիցներով գերքենք Մայր Սուրբ, հարեխոսյա վասն մեր արգորդին քո միածին, տակնապտերով լեցուն հայանքեն ներս սաբահում, մեր ժողովրդի զավակներում աղոցքին թարգման ըլլալով գաղերսեմ Մայր Սուրբ, հարեխոսյա արգորդին քո միածին, որպեսի հուսահատությամբ լեցում մեր կյանքին թիմած փանա հույսի ճամփան, ցավով ու դարաբանքով լեցում մեր կյանքը շարախե երկնային ծնծությամբ, Մայր Սուրբ, հարեխոսյա արգորդին քո միածին, որպեսի հիվանդներում առողջություն բարգևե և մեր կյանքեն հերու բահե ամեն տեսակ ցավ, չար ու չարիք, Մայր Սուրբ, հարեխոսյա արգորդին քո միածին, որպեսի մեր կյանքը լուսավոր է ու հարստացն է ու պայծարագերբ է երկնային արժեքներով, հոգևոր ծնծությամբ,
երջանկությամբ, հաջողությամբ, եւ մեր ժողովրդի զավակները առաջնորդե թեպի հրգություն, այժմ եւ միշտ եւ ավիթյանս հավիդենից, ամեն։ Նշենք, որ վեհապար հայրավերին Փափաքով այս տարի փոխան մադաղի պատրաստության Սուրբ Աստվածածնի ուխտի օրվան առիթով գադարված նվիրատվությունները ամբողջությամբ պիտի փոխանցվին բարեսիրական հաստատություններով։ Սուրբ Աստվածածնի վերափոխման դոնին եւ Բիկֆայայի Սուրբ Աստվածածին վանքին ուխտի օրվան առիթով շաբաթ 15 օգոստոսի երեկոյան Սուրբ Աստվածածին վանքի շրջափակի մեջ տեղի ունեցավ Սուրբ Աստվածամոր նվիրված հոգևոր համերգ կատարողությամբ թմրևանքի արմաշ երջախումբին։ Այժմ կներկայացնենք համերգեն քաղված փունչմու հոգևոր երգեր։ Oh,
ձեր բարդյածս ու, ոնտատար ծայնից ես պարեպանեմ, և ոգեր, որ երկով մեծաց ու ծանեմ։ Նելի անդանելի պահանին, և երգիր վայրապան, Վերջին օրերուն Հալեբի մեջ, ինչպես նաև հայգյանքեն ներս կորոնաժահրի համաճարագը սկսած է լայն դարածում ունենալ։ Վեհապար հայրաբետը մոդենգ է հետևի ստեղծված կացության։ Այս առավոտ նորին սրբությունը դարձյալ խորհրդակցություն ունեցավ Պերիոթեմի առաջնորդ Մասի Սրբազանին և համայնքին պատասխանատուներուն հետ։ Վեհապար հայրաբետը նկատի ունենալով համայնքի գարիքները անմիջապես որոշկում արմը փոխանցեց իրենց կործածվելու համար թեղորայքի և առողջաբահական գարիքներում։ Հայտնենք նաև, որ Հայ Օգնության Միության գարքատրության առաջիկա օրերուն անրաժեշտ թեղորայքը պիտի ղրգվի Հալեբ։ Վեհապար հայրաբետը անգամ միևս կոչք ուղղեց մեր ժողովրդի զավակներուն բոլոր քաղուտներն ու շրջաններն ներս, որ բարձրակույն աստիճանի զգուշավորություն ցույց տան համաճարակի կծով, հերու մնալով հավակները, խջողված վայրերը, միշտ թիմակ կործածելով և հետևելով դեղվույն իշխանության ցուցմունքներուն։ Սիրելիներ, այսօրվան մեր հայդակիրը գավարդենք 118-րդ Սաղմոսի առաջին համարով։ Քոհություն հայտնեցեք դիրոջ, որովհետև բարի է, անոր սերը հավերժական է։ Բոլորիդ կմաղթենք աբահով առողջ և անվտանգ շաբաթմը։ Աստված բոլորիս հետ մինչև հաջորդ հանդիպում։ Ցտեսություն։